Մայրերի ափի մեջ պետք է փնտրել ազգերի ճակատագիրը, Գարեգին Նժդեհյան այս խոսքերը մարգարեական այս օրերին ու հատկապես մայրության տոների համատեքստում ապացուցեցին, որ հայուհին հերոս է։ Խաղաղ պայմաններում թշնամուն հաղթում է ծնունդներով, իսկ օրհասական պահին իր տղամարդուն, որդուն, զավակին, եղբորը պատերազմ է ուղարկում, ներշնչելով սեր ու անմնացորդ նվիրում։ Ուստի պատահական չէ, որ ասում ենք մայր հայրենիք, քանզի օրհասական պահին հայուհին զորակից ընկեր է, թևութիկունք է ու զինակից է իր տղամարդուն։ Այն իրավիճակը, որ տիրում է այսօր մեր սահմաններում, մեզ ուղղակի իրավունք չի տալիս անմասն մնալ այդ պրոցեսներից։ Եվ այն միտքը, որ կինը շատ ավելի մեծ դերակատարություն պիտի վերցնի իր վրա նման օրհասական պահերին, դա նոր չի, որ հասունացել է, ուղղակի այս օրերին դրա անհրաժեշտությունը շատ ավելի կարևորվեց։ Եվ դրա համար ես հանդես եկա նման կոչով։ Եվ երևի տեղյակ եք, արդեն դիմել եմ պաշտպանության նախարարին, առողջապահության նախարարին և ակնկալում եմ նրանց աջակցությունը, որից հետո կսկսվի բուն գործընթացը։ Անկախ նրանից պատերազմը 5 օր կտևի թե 10 օր, միևնույն է, մենք բոլորս գիտակցում ենք, որ սա կոնֆլիկտը լուծված չի և կարող է նորից վերսկսվել, այդ իրավիճակը նորից կրկնվել, հետևաբար մենք ազգովին պիտի պատրաստ լինենք, իսկ դուրս թողնել հասարակության կարևորագույն օղակներից մեկը, ես կարծում եմ առնվազն շատ մեծ սխալ կլինի մեր իշխանության կողմից։ Ես վստահ եմ, որ հայ կինը ընդունակ է հավասարապես զորավիկ լինելու մարտի դաշտում մաքարող մեր զինվորներին և նրա կողքին համարժեք իր դերը տանելուն, եթե նույնիսկ ոչ առաջնագծում, ապա գոնը երկրորդ գծում նա իր անելիքները հստակ ունի։ Եվ բնականաբար մի քանի օր հետո, արդեն տեսնելով նախարությունների արձագանքը, ի դեպ ասեմ, որ որևէ մեկի հետ այդ մասին չէի խոսել, մինչև երեք առավել ևս նախարությունների հետ, դա ինքնաբուխ առաջարկ է եղել, բայց ես կարծում եմ, որ այնտեղ ևս գիտակցում են, որ կինը Հայաստանում, տանանց հասարակությունը Հայաստանում շատ կարևոր հասարակության մի օղակ է, որը պիտի օգտագործվի, որովհետև մենք չենք կարող մեզ այդ չռայլությունը թույլ տալ։ Մենք միլիոններով ժողովուրդ չենք, որ Ղարաբաղյան ճակատամարտում կռվեն 100 000-ները, մենք քանի միլիոն ենք, այդքանով պատրաստված պիտի լինենք։ Ու նաև ասեմ, որ հետագայում այլ նախաձեռնություն ևս պիտի լինի օրենսդրական զինապարտության օրենքում փոփոխություն մտցնելու վերաբերյալ, որը պիտի վերաբերվի կանանց, բայց կարծում եմ այդ մասին մենք դեռ կխորհրդակցենք համապատասխան մարմինների հետ, որից հետո այդ նախաձեռնությամբ հանդես կգանք։ Ի դեպ ասեմ, որ այս մասին երեք արդեն խոսել եմ ազգային ժողովի մի քանի կին պատգամավորների հետ, այդ թվում Տիկին Նախդալյանի հետ, որը ողջունել է այդ նախաձեռնությունը և խոստացել ամեն կարգի աջակցություն որպես և կին պատգամավոր, և իշխանության ներկայացուցիչ, և որպես ուղակի հայ կին։ Հետևաբար ես կարծում եմ, որ այս նախաձեռնությունը ժամանակին էր և պետք է ընթացք տալ սրան։ Մեր բոլոր քայլերն ու գործողությունները նաև ուղղված են դրան։ Մենք այստեղ հանդես գալով, սատարելով Արցախի մեր բնակչությանը, մեր հայությանը, ամեն կերպ ուզում ենք մխիթարել նրանց և ոգևորել։ Ես տեսնում եմ անընդհատ հաղորդաշարեր Արցախից և տեսնում եմ, որ Արցախի ժողովուրդը անկոտրում է։ Ես տեսնում եմ, որ հայ կանայք ենտեղ նույնչափ քաջ են, ինչքան և տղամարդիկ, բայց մենք ունենք ենտեղ բազմաթիվ զոհեր և այդ վիշտը շատերի ընտանիքում ներկա է արդեն, բայց պիտի ասեմ, որ ամեն մի կորուստ ցավ լինելով հանդերձ մեր բոլորի համար հպարտություն է, որ ունենք նման սերունդ, որոնք պատրաստ են մաքարելու և արժանի են այն սերնդին, որը հաղթեց Ղարաբաղյան պատերազմում։ Իսկ մեր հայ կանանց ընդհանրապես կասեի, որ մենք ոչ մեկս փափկասում չենք, նույնիսկ այն դեպքում, երբ արտաքնապես այդպես են գերևում, մեր ոգին շատ ուժեղ է և ես պիտի խնդրեմ, գլուխս խոնարելով նրանց առջև, նրանց ցավի առջև պիտի խնդրեմ, ցավի հետ միասին թող
հպարտության զգացում ունենան, որ իրենց զավակը իմաստավորված ապրել է եւ անիմաստ չի, որ զոհվել է, որովհետեւ նրանք հերոսներ են եւ այդ հերոսությամբ գոնե նրանք պիտի մխիթարվեն, որովհետեւ ամեն մեկին չի վիճակված հայրենիքին ծառայելու եւ հանուն հայրենիքի մահանալը։ Վիշտը կրելով հանդերձ պիտի կարողանան քաջորեն տանել այդ վիշտը եւ հպարտանալ իրենց զավակներով։ Իսկ մենք միանշանակ հպարտ ենք, որ մեր ազգը նման սերունդ ունի, նման երիտասարդություն ունի, եւ ով միչեւ հիմա կասկածում էր, ես դրանց թվում չեմ ի դեպ, ես միշտ երիտասարդներով հիանում եմ, թող հասկանամ, որ արժանի սերունդ է մեծանում։ Ես նախ ուզում եմ նշել, որ այո, ցավոք սրտի այս ապրիլը մեզ բերեց նոր փորձություններ, բայց այդ փորձությունը մեզ համար միշտ էլ սպասելի է եւ Ղարաբաղի եւ Հայաստանի Հանրապետության, որովհետեւ իրականում մենք դեռ հարցը չենք լուծել այնպես, ինչպես կցանկանայինք, բայց ես ուզում եմ իմ շատ սիրելի քույրերին, մայրերին ասել, որ մենք իրենց հետ ենք, որ ամեն րոպե մեր ջերմությունը, մեր սերը իրենց ենք հաղորդում։ Ուզում եմ նշել, որ Ղարաբաղը մեր կյանքն է, մեր սերն է, մեր երազանքն է, երազանք, որը պիտի անպայման տեսնենք բոլորս, այսինքն միջազգայնորեն ճանաչված Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն, եւ ամեն քայլը, չնայած այս կորուստներին, մեզ մոտեցնում է այդ մեր երազանքին։ Ինքս հավատում եմ դրան, ուզում եմ, որ մեր մայրերը տոկուն լինեն, որովհետեւ այո, մեր աչքերը այս օրերին շատ թացվեցին, այսինքն մենք շատ ծանր ողբերգություն նաև ապրեցինք, բայց այս սերունդ 90-ականների, որը մեծացել է, որը հայրենիքը կարողանում է այս ձևով պաշտպանել, որովհետև տեսնում ենք, որ դա մեր երեխաներն են եւ դրա համար հպարտություն ենք ապրում, ի տարբերություն այլ ազգերի, որոնք ճողոբրում են, որոնք փախչում են, սա միայն պետք է մեզ հպարտացնի, այսինքն մենք մեծացրել ենք մի սերունդ, որը արժանի է լինել իր հայրենիքի զավակը, որը ամեն ինչի դեմ պայքարում է միայն թե ոչ մի մետր հող չհանձնի, եւ սա մեծ հպարտություն է բոլորիս համար։ Շատ սիրում ենք Ղարաբաղը, անընդհատ իրենց հետ ենք։ Ես կարծում եմ, որ ամեն մեկը հիմա էլ իր աշխատավայրում, իր տեղում պիտի ամեն ինչ անի, որ մենք մեր նպատակներին հասնենք, եւ ես համոզված եմ, որ այդ նպատակները սարերի ետևում չեն, թող որ կորուստներով, բայց միևնույն է, մենք պիտի առաջ գնանք։ Ես ուզում եմ, որ մեր մայրերի համար այս արևոտ օրվան նման լինի այս գարունը, եւ այլևս կորուստ չունենան, եւ միայն ու միայն հաջողություններ եւ առաջ խաղացում։ Սիրում եմ ձեզ բոլորից շատ։